Երբ գրքերը տպագրվում էին շատ փոքր տպաքանակներով եւ դժվարությամբ էին հայթայթվում, կարևորը դրանք պարզապես ունենալն էր։ Հետագայում, սակայն, դրանց առատությունը, հասանելիությունը, նույն գրքի բազմիցս եւ բազմաթիվ ձևերով հրատարակումը բերեց գրքերի ու հատկապես դասականների տեքստերի հրատարակությունները տեսակների բաժանելուն։ Դրանցից յուրաքանչյուրը ունի իր գործառույթները եւ ուղղված է կոնկրետ ընթերցողական խմբի։ Արդյոք այդքան կարևոր է գիրք ընտրելիս տարբերակել դրա հրատարակության տեսակը եւ արդյոք էական է թե ով է այն կազմել կամ հրատարակել։ Ահա այս հարցերի ենթով այսօր գրականագետ Հայկ Համբարձումյանի հետ զուգահեռ կքննարկենք հրատարակության տիպերն ու տեսակները։ Ողջույն Հայկ։ Ես շատ բծախնդիր ընտրող եմ, գիրք ընտրող։ Դու ուշադրություն դարձնում ես ով է կազմել գիրքը, ով է հրատարակել, ինչ տեսակ է հրատարակության, երկեր է թե երկերի ժողովածու, ընտանիներին ես շատ մեծ տեղ տալիս, թե պարզապես բազմահատորյակներին։ Բոլորն էլ կարևոր հարցեր են, իհարկե բծախնդրոր են թե ոչ չեմ կարող ասել, բայց ամենայն դեպս երբ տեքստաբանությանը ծանոթանում ես, մասնագիտական տեսանկյունից նաև դասավանդման փորձառություն ես ունենում եւ նաև հրատարակչական աշխատանքի փորձառություն ես ունենում, արդեն սկսում ես տարբերակել եւ գիրք ընտրելիս անպայման աշխատում ես ընտրել այն հրատարակությունները, որոնք գիտական որոշակի մակարդակ են ապահովում։ Սա լայն ընթերցողի համար կարող է տարօրինակ անհասկանալի թվալ, թե ինչ է գիտական այդ մակարդակը, մանավանդ եթե ուղղակի ուզում ես այդ հեղինակի, օրինակ դասական հեղինակի ստեղծագործությունները մեկ տեղում հավաքած լինես, ես քեզ համար տարբերություն չկա, բայց այդ տարբերությունները իրականում շատ ու շատ կան, որովհետև բնագրերը տարբեր են, այդ բնագրերի հրատարակության պատրաստումը շատ տարբեր է, եթե նույնիսկ նախատեսված է ամենալայն եւ հատկապես օրինակ դպրոցական ընթերցողի համար, որովհետեւ մենք մեր շուկայում գրախանութներում կարող ենք տեսնել նույն դասականների տարբեր հրատարակությունների շատ անշուք տեսքով, շատ անորակ ձևով, ուղղակի մի այլ հրատարակությունից, ենթադրաբար դասականների գրադարան հրատարակությունից, այստեղ վերատպած, նույնիսկ առանց խմբագրական աշխատանքի, չեմ ասում, որ եթե դպրոցականների համար են նախատեսված, ապա ամեն դեպքում որոշակի ծանոթագրություններ պետք է լինեն, պետք է լինեն մի ինչ-որ առաջաբան փոքրիկ, լավ անոտացիա, որ ներկայացնի, այսինքն եւ բնագրերը, ամենակարևորը բնագրերը անաղարտ ձևով առանց սխալների հրատարակված լինեն։ Իսկ արդեն մասնագիտական շրջանակների համար իհարկե երևի թե երկերի ժողովածուները, լիակատար ժողովածուները, ակադեմիական, եթե կան իհարկե։ Լավ, պարզ է, եզրանգում ես քո խոսքից հետեւյալն է, դու ինքդ կարևորում ես եւ ցանկանում ես որ հորդորում նաեւ մեր հեռուստադիտողին եւ սոցիալական ցանցերում մեր դիտող ընթերցողներին անպայման ուշադրություն դարձնել, այն մյուս բաղադրիչները նույնպես իհարկե արդեն գալիս ենք կազմող հրատարակիչ, գուցե դրանք սկզբում էլ կարևոր են այն իմաստով, որ եթե ակադեմիական ինչ-որ մի ինստիտուտ, օրինակ գրականության ինստիտուտը չէ պատասխանատուն այդ հրատարակության, անպայման պետք է նայես ով է կազմողը եղել եւ ով է հրատարակիչը։ Միանգամից քանի չեմ մոռացել ասեմ, տես մենք ընթացքում խոսենք իհարկե նաեւ կարևոր ինստիտուտների, կարևոր կազմողների, կարևոր հրատարակիչների մասին, բայց պետք չէ իրենց այսպես լուսափսակով փսակել, որովհետև սխալներ սպրդում են ցավոք նաև այդ հրատարակություններում, բայց այ քանի որ վիճելու բան չունենք ըստ էության այս ոլորտում, այս հարցում, որովհետև կարևորում ենք հրատարակության տեսակները տարբերակելը, առաջարկում եմ մի քիչ մեր զրույցը այսօրվա կառուցենք նաև ինֆորմացիա տալու, տեղեկատվություն փոխանցելու, գիտելիք զարգացնելու տեսանկյունից եւ օգնել մեր ընթերցողներին գիրքը, հատկապես դասականների տեքստերի հրատարակությունները ավելի ճիշտ ընտրել։ Դու այդ տեսակ փորձառություն ունես դասականների տեքստերի հրատարակության, ես էլ ինչ-որ չափով, բայց դու նաև երկերի ժողովածուի լիակատար ժողովածուի հրատարակության փորձառություն ունես, Գուրգեն Մահարու ստեղծագործությունների, այ հետաքրքիր է իսկապես ընթերցողը ինչպես կողմնորոշվի։ Շատ լավ, ես կուզեի սկսենք նրանից, որ երբեմն միշտ չէ, որ մեր դասական գրողների գրքերը հրատարակվում են կոնկրետ վերնագրերով, օրինակ իհարկե վեպերը, Մուրացյանի Գևորգ Մարզպետունի, ինչ գիտեմ, Ռաֆուս Սամվելը, դրանք հրատարակվում են վերնագրերով, բայց ընթերցողը նկատած կլինի, որ շատ գրքեր դասականների հրատարակվում են պարզապես այդպիսի վերնագրերով, երկերի ժողովածու, երկերի լիակատար ժողովածու, ընտրանի, ընտիր երկեր եւ այլն։
Շատերին թվում է, թե սրանք նույն բաներն են, օրինակ երկերը եւ երկերի ժողովածուն, բայց սրանց մեջ կան շատ նուրբ տարբերություններ եւ որոնց մասն էլ ես կուզեի խոսեինք։ Տեսեք, երկեր ասվածը ավելի շատ ընդգրկում է դպրոցական եւ բուհական ծրագրերում արկա ստեղծագործություններ։ Այսինքն, եթե ընթերցողը հանդիպում է երկեր վերնագրով ժողովածուի, Ավետիք Իսահակյանի օրինակ, ապա ինքը վստահ պետք է լինի եւ վստահ է, որ այդտեղ ընդգրկված են բոլոր ստեղծագործությունները Իսահակյանի, որոնք իրեն պետք են գալու բուհական ծրագրում կամ դպրոցական ծրագրում ուսանելիս։ Երկերի ժողովածու ասվածը շատ ավելի բազմազան, բնույթ ունի եւ կարող է ընդգրկել այդ ծրագրով նախատեսվածից շատ ավելի բաներ։ Բայց կուզեի խոսել եւ քեզ էլ զրույցին իհարկե մասնակից դարձնել մի շատ կարեւոր երևույթի մասին, որը կոչվում է ընտրանի։ Ընտրանին արդեն ունի շատ սուբյեկտիվ գործոն եւ այստեղ մենք գործ ունենք մի շատ կարեւոր ինստիտուտի հետ, որը շատերը կամահրում են եւ այդքան էլ ուշադրություն չեն դարձնում, որը կազմողն է։ Կազմողը կամ խմբագրակազմը, այսինքն մարդիկ, որոնք ընտրում են այն ստեղծագործությունները, որոնք պետք է լինեն այդ գրքում։ Դու ինքդ որքանով ես կարևորում կազմողի գործառույթը եւ արդյոք ընթերցողը պետք է գիրքը բացելուց անպայման նայի, ենթադրենք Հովհաննես Թումանյան երկեր կազմեց, ասենք, Հայկ Համբարձումյանը։ Հայկ Համբարձումյանի կազմության դեպքում չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում ես որպես մասնագետ եւ այլն այդ առումով շատ կարեւորում եմ, բայց վստահ չեմ, որ հաճախ անունները գրականագետների կարող են ընթերցողին ինչ-որ բան ասել։ Բայց կրկնվելով կարող են ասել։ Եթե կրկնվեն, դե կարող է կրկնվել, բայց այնպես չի, որ կրկնվող անունները որակի նշանեն, ամեն դեպքում պետք է ինչ-որ փոքրիկ ուսումնասիրություն անել, գոնե հասկանալ մարդը, որը կազմում է այս կամ այն հեղինակի երկերի ժողովածուն, երբևէ օրինակ առնչվել է այդ հեղինակի հետ գիտական որևէ ուսումնասիրություն, հոդված ունի կամ որևէ գիտական հիմնարկում աշխատում է այդ հեղինակի ստեղծագործությունների ուսումնասիրության խմբում եւ այլն։ Սրանք շատ կարեւոր բաներ են եւ կրկին այս բանը իհարկե լավ է, որ նաեւ որ ուկնդիրների ուշադրությունը հրավիրենք այս բանի վրա, շատ կարեւոր է, թե ով է կազմել իսկապես եւ նաեւ ով է հրատարակել։ Էլի պատահական է տեսակ անանուն հրատարակություններ կամ անուն ունեցող, բայց պետ փորձառությունը չունեցող պետք է հաշվի առնել, որ գոնե ընտրել այն հրատարակությունները եւ այն կազմողներին, որոնք այս տեսակ աշխատանք արել են։ Ես օրինակ այդ տեսակ փորձառություն ունեմ Համոսարանի ընտրանի այդպես։ Ասացի չէ որ կարվել ես։ Միայն ես չեմ կազմել իհարկե, Զանգակ հրատարակչության աշխատակիցների հետ միասին Հովհաննես Զաքարյանի, Լուսինեի եւ այլն այդպես կազմել ենք, ելի մեծ դժվարությամբ, որովհետեւ նախ դժվար էր ընտրությունը եւ երկրորդը, որ այդ համապատասխան բնագրերը գոնե պետք է լինեին առանց որևէ այդպես տարբերությունների եւ այլն ընտրվեին, մանավանդ եթե հաշվի առնենք, որ Համոսարանը չնայած երկերի ժողովածուներ ունի, բայց նրանք այդպես գիտական, ակադեմիական գիտական չեն դրանք։ Բայց գալիս ենք այդտեղ մի հարամատչելի այդպես հրատարակություններ։ Մի շատ կարևոր գործոն է, ուզում եմ անպայման շեշտել կազմողի գործառույթում, պես դու նշեցիր, որ զբաղված լինեն այդ հեղինակով ինչ-որ հաստատությունում աշխատած լինեն եւ այլն, իհարկե դա շատ կարեւոր է, որպեսզի մեզ հրամցվեն գիտական իսկապես պատշաճ տեքստեր, բայց մյուս կողմից կազմողի գործառույթը հատկապես իմ նշած ընտրանիների պարագայում էական է նրանով, որ ի ցույց է դնում ճաշակ, հա, որտեղ կազմողը փաստորեն ստանում է իր Թումանյանը, իր ընկալած, գնահատած, ստանում է իր Իսահակյանը եւ այդ առումով էլի տեղեկատվական առումով նշենք, օրինակ կա Եղիշե Չարենցունի տասնյակ երկերի ժողովածուներ, մեկ հատորյակներ, բազմահատորյակներ եւ այլն, բայց դրան չարկում երկու ընտրանի առանձնանում են, մեկը կազմել է Պաուր Սևակայարավոր 1967 թվականին Չարենցի 70-ամյակի կապակցությամբ եւ մյուսը կազմել է Հրանտ Մաթեւոսյանը արդեն Չարենցի 100-ամյակի կապակցությամբ։ Դու այստեղ տեսնում ես ինչն էր սիրում Հրանտ Մաթեւոսյանը Չարենցի մեջ։ Սա օգնում է հատնտիրը նաև եւ նաև Սևակի դեպքում։ Փոխադարձ ձայնակցության նաև շատ ուրիշ հանգամանքներ հաշվի առնելով ինչպես է հեղինակը ընդհանրապես մատուցվում։ Այսինքն այստեղ վստահաբար թե Պարուր Սևակը եւ թե Հրանտ Մաթեւոսյանը առաջնահերթ այս խնդիրներն ունեցին։ Այդ ժամանակի մեջ
ինչպիսի չարենց պետք է ներկայացնել։ Նաև Նաև ժամանակը ժամանակը շատ կարևոր էր 97 թվականը, դու էլ ասացիր 60-ական թվականները, այնպես որ սա իհարկե էական հանգամանք է, ցավոք մենք այդ տեսակ ժողովածուներ շատ քիչ ունենք։ Եվ նույնիսկ Մաթեոսյանն է կազմել Թումանյանի, Բակունցի այդ առումով, բայց էլի եթե մեր հայտնի գրականագետներ եւ այլն կազմեին, թեև կազմել են, բայց ամեն դեպքում այս բոլոր բաները պետք է հաշվի առնել եւ մեկ ուրիշ հանգամանք էլ անկախ իհարկե մեր ընթերցողական վստահությունից այս ժամանակի հանգամանքն է կարևորը, որովհետեւ ամեն ժամանակ իր չարենցը ունի, ամեն ժամանակ իր նույն Մաթեոսյանը կարող է ունենալ, այսինքն երբ որ դու կազմում ես, դու ուզած թե չուզած քո այդ ժամանակի մտայնությունների ազդեցության տակ ես, ոնց որ լինի, սա էլ հետաքրքիր երևույթ է։ Մի կարևոր էլի էական բանի մասին խոսենք, տես ես սովորաբար այն հին խորհրդային ընտրանիները, որ կարդում էի ժամանակին, միշտ ուշադրություն էի դարձնում այն տողին, ճիշտ է փոքր էի, բայց գիտեի այդ բանը, թե ինչ հրատարակության հենքով է կազմված այդ ընտրանին կամ երկերի ժողովածուն։ Եվ ինձ մոտ մանկուց պատանեկությունից լավ շատ տպավորվել է եւ կարեւորվել է այն հատկանիշը, որ երկերի ժողովածուները պետք է կազմվեն տվյալ գրողի ակադեմիական հրատարակության հենքով, եթե կա այդպիսին։ Մեր իրականության մեջ Ավետիք Իսահակյանը, Հովհաննես Թումանյանը, Միքայել Նալբանդյանը, Լևոն Շանթը, էլի շատերը արդեն ունեն ակադեմիական հրատարակություններ եւ էլի տեղեկատվության տեսանկյունից ընթերցողը գիրք ընտրելիս, եթե դրանք երկեր են, երկերի ժողովածուներ են, ընտրանիներ են, պետք է անպայման ուշադրություն դարձնի, որ դրանց տեքստերը ընտրված լինեն Թումանյանի եւ մյուսների ակադեմիական հրատարակությունից, որտեղ դրանք ճշգրտված տեքստեր են։ Բայց ուրիշ մի խնդիր էլ կա, իհարկե ճիշտ այդպես խորհուրդ ես տալիս, բայց պետք է հաշվի առնել էլի կրկին այդ ակադեմիական հրատարակությունների կազմման ժամանակը գրաքննության խնդիրը, այսինքն ինչ է դուրս մնացել, նույն ակադեմիական կամ լիակատար հրատարակություններում նամակները հատվածաբար են հրատարակվել, առանձին ստեղծագործություններ չեն հրատարակվել կրկին, նաև այդ հեղինակի ստեղծագործության ուսումնասիրության տեսանկյունից խնդիրներ կան, հիմա եթե հիշենք Եղիշե Չարենցի ուրեմն գիտական երկերի ժողովածու հրատարակությունը շատ թերություններ գտնվել են եւ ելի են գտնվում, թե ժամանակն է մեղավոր, գրաքննական ինչ որ այդպես արգելքներ, բայց նաեւ այստեղ ուրիշ խնդիր կա, փորձառություն է պետք, այսինքն ակադեմիական գիտական հրատարակությունները պետք է կազմված լինեն նախորդիվ հրատարակված ինչ որ ժողովածուների այդ ուսումնասիրության ճանապարհը այո անպայմանորեն լինի։ Այնուամենայնիվ ինչ որ ասում ենք, կարծում ենք, որ ընթերցողին կարող է ուղղորդող լինել եւ նաեւ մի հանգամանքի մասն էլ խոսենք, օրինակ նշեցիր, որ ես զբաղվել եմ նաեւ Գրիգոր Աճեմյանի հետ, Մահարու որդու, կազմել ենք արդեն Մահարու երկերի իր բնույթով ակադեմիական ժողովածու է, արդեն 17 հատոր եւ պարբերաբար դպրոցական ընթերցողներից, նրանց ծնողներից լսում ենք դժգոհություններ, որ չեն կարողանում այդ գրքերը կարդալ, ասենք ենթադրենք դպրոցական ծրագրում մանկություն, պատանեկությունը կա, չգիտեմ, այրվող այգեստանները կան, բայց ծաղկափշալարը չեն կարողանում այդ գրքերում կարդալ, գրքերով։ Ինչու հիմա դրա համար, որպեսզի պարզ դարձնի մասելիքը, նաև տարբերակենք տիպերը հրատարակությունների, հանրամատչելի, գիտահանրամատչելի, գիտական եւ ակադեմիական։ Ակադեմիականը բնականաբար ամենաբարձր այսպես կատեգորիան է։ Հիմա այս առումով ինչու չեն կարողանում կարդալ Մահարու հատորներից այս գործերը կամ նույն դժվարությունները կան օրինակ Թումանյանի հատորներից դպրոցականները դժվարանում են կարդալ։ Առաջին հաշվից թվում է նույն տեքստն է, հա, նույն թմկաբերդի առումն է, նույն ծաղկած փշալարերն է, բայց ակադեմիական գիտական հրատարակություններին բնորոշ ծանոթագրական առատ ապարատը գրեթե ամեն բառի վրա արկա այն հղումի ցուցիչը բնականաբար խանգարում են ընթերցման։ Եվ երեխան բացում է, սկսում է ծանոթագրությունները կարդալ, որոնք իր համար չեն եւ բնականաբար բախվում է դժվարությունների։ Այս առումով նաեւ կարեւոր են հանրամատչելի հրատարակությունները, որտեղ օրինակ նույն Թումանյանի երեխաների համար նախատեսված հեքիաթների հրատարակությունը բնականաբար այլ բնույթ ունի, ավելի պարզ է,
անհասկանալի բառերը բնականաբար ավելի շատ են ծանոթագրված, քան օրինակ ակադեմիական տեքստում տպագրված հեքիաթները։ Այո, դա էլ իհարկե շատ կարևոր է, որ ընթերցողին հարմար պետք է լինի, նույնիսկ ուսանող ընթերցողը ծանոթագրված տեքստեր շատ դժվարությամբ է կարդում, որովհետև ստիպված է էջը թերթել եւ հայ եւ համաշխարհային գրականության հայտնի գործերի, բայց այստեղ նաեւ ուրիշ խնդիր, մենք խոսում ենք անընդհատ գրքերի մասին, բայց ապրում ենք թվային դարաշրջանում, որը այլ մարտահրավերներ է բերում, երբ որ կան հրապարակումներ կամ հրատարակություններ, նույնիսկ էլեկտրոնային, որոնք ոչ մի չափանիշի չեն համապատասխանում, մարդիկ կամ դպրոցում թեկուզ ընթերցելու համար ուսուցիչներն էլ, աշակերտներ էլ փնտրում են Google-ում, գտնում են ինչ-որ տեքստեր, որոնք բնագրից ուղղակի հեռու են, սխալ ձևով են վերարտադրված, ինչ որ մի աղբյուրից վերցրել են, ինչ որ մի Facebook-յան էջից եւ այլն, որը ամբողջությամբ եթե ոչ ամբողջությամբ գոնե հատվածաբար սխալ է ուղղակի։ Այսինքն այս դեպքում մենք ամեն դեպքում այլ բան է, որ իհարկե թվայնացված կան գրքերը PDF տարբերակով դու ներբեռնում ես նույն հրատարակության, բայց երբ որ դու ինտերնետից փնտրում գտնում ես, հաճախ կարող է ուղղակի սխալ լինել։ Բառեր, նախադասություններ, մեծ հատվածներ, հատվածաբար լինի տեքստը ընդհանրապես եւ դու դրա մասին նույնիսկ չիմանաս, որովհետեւ գրքում հրատարակվածի հետ չես համեմատել եւ քեզ համար կարեւոր է ընդհանրապես կարճ այդ բանի բովանդակությունը իմանալ։ Էլ չեմ ասում, որ այլ հրապարակումներ էլ կան, օրինակ այդ համառոտագրությունները, սյուժեի կարճ վերապատմումները, որոնք կարծես թե օգտակար են մեր այս ակտիվ ժամանակի բացակայության առատորեն տիրապետելու, չէ՞։ Ուղղակի դու իմանում ես այդ մասին, բայց գրականությունը երբեք սյուժեին եւ սոսկական տեղեկատվությանը չի հանգում, այսինքն գրականությունը ընթերցման իր այդպես պայմաններ ունի ամեն դեպքում, եթե նույնիսկ էլեկտրոնային ես ընթերցում, պետք է հետևես գոնե տակը գրված լինի աղբյուրը, այսինքն ինչ աղբյուրից է սա վերարտադրված թվային վիճակում։ Ես հուշման կարգով ասեմ, օրինակ շատերը Վիկիպեդիան ընդունում են որպես անբեկանելի իրողությունների այսպես տեմարան, բայց Վիկիդարանը կոնկրետ բազմաթիվ վիպակներ ունի, դրա համար խորհուրդ եմ տալիս կա Վիկիպեդիայի ինդեքս տարբերակով դասականների ընթերցումները, որտեղ կա եւ թվայնացված տարբերակը, որը կարող ես օգտագործել, որ copy paste են անում եւ այլն։ Եվ կողքը դրված է արդեն բնագրի գրքի սկանավորված տարբերակը եւ կարող ես տեսնել։ Եվ անհրաժեշտ է համեմատել իհարկե։ Այո։ Բայց ամեն դեպքում վերադառնալով մեր ասելիքին ուղղորդմանը, օրինակ ծնողներին հատկապես խորհուրդ ենք տալիս երեխաների համար դասական գրողների երկեր ընտրելիս չընտրել հաստափոր գրքեր, հատկապես առաջինից 6-րդ 7-րդ դասարանցիների համար, որտեղ դա նախատեսված չէ իրենց համար, ընդ որում հարցը մենակ ծավալը չի եւ քաշը չի գրքի, որտեղ տեքստերն էլ այլ կերպ են մատուցում, այստեղ կա նաեւ տառաչափի խնդիր, մեծության, փոքրության, ծանոթագրությունների, ինչպես նշեցինք, խնդիր եւ ավելի հասուն տարիքի ընթերցողներն էլ խորհուրդ տալ, եթե գրքերը չեն կարդալու գիտական հոդվածներ գրելու համար կամ չգիտեմ գիտական աշխատանք տանելու համար, օրինակ չընտրել Թումանյանի ակադեմիական որևէ հատոր, առաջինը, 4-րդը եւ այլն, այլ ընտրել պարզապես կարդալ Թումանյանի որևէ երկերի ժողովածու, բայց այստեղ էլ ասենք անպայման ուշադրություն դարձնել թե ով է կազմողը եւ որ հրատարակությունը հրատարակել։ Իսկ գիտնականներին, սա ուզում եմ ուսանողներին, նոր խոսում եմ, ես հիշեցի մեր ուսանողներին, որոնք դիպլոմային ավարտական աշխատանքներ կամ մագիստրոսական թեզեր են գրում։ Այստեղ կատեգորիկ լինենք։ Այո, այստեղ իհարկե պետք է անպայմանորեն ակադեմիական, գիտական հրատարակություններից օգտվել, որը հաճախ չենք տեսնում, որովհետեւ մեր ուսանողներն էլ գրում են, վերցնում են դասականների գրադարան, դպրոցական գրադարանը։ Ես օրինակ շատ հաճախ ապշում եմ ուսանողների մոտ երբեմն ներելի է, բայց երբ որ տեսնում ես բաստակաշատ գիտնականներ, պրոֆեսորներ, երբեմն ակադեմիկոսներ ընդհանրենք հոդված են գրում որևէ դասական հեղինակի մասին, մեկ էլ հղումը տեսնում ես, ասենք Իսահակյան երկեր Երևան 1980, երբ որ դա դպրոցականի գրադարանով տպագրված պարզունակ դպրոցականների համար նախատեսված գիրք է։ Ընդ որում հատկապես գիտնականներին եմ սա ուղղում, երբեմն այդ տեսակ հրատարակություններում հանրամատչելի արվում են բնագրերի դիտմամբ միջնորդություններ կազմողների կողմից, որպեսզի դպրոցականներին ավելի հասկանալի լինեն։ Ես մի օրինակ բերեմ շատ տարածված, կա օրինակ հայ դասականների մատենաշարով Թումանյանի մեկ հատորակ, որտեղ հայոց լեռներում բանաստեղծության վերջին վեցյակի երբը հարցական նշանով է գրված, թե երբ կբացվի պայծառ առավոտ, երբ որ Թումանյանն ինքը ակադեմիականով դա փաստված է, ձեռագրերը փաստել են, այդ բառի վրա հարցական չի դրել, թողել է անորոշ եւ դա փոխում է նաեւ բանաստեղծության ենթատեքստը եւ ընդհանրապես ասելիքը եւ եթե աշակերտը կարող է այդտեղ շփոթվել այդ հարցականը շատ բան չի տա, բայց գիտնականը երբ որ մեջ բերում է այդ հրատարակությունից այդ հարցական երբով կներեք իր գիտական արդեն կարողությունների վրա կարող են մարդիկ
նաև կասկածել։ Փաստորեն իհարկե մենք հաճախ խոսում ենք այն մասին, որ պետք է կարդալ, հաճախ չենք նշում հրատարակությունները, որոնք պետք է ասում ենք գովազդ է, դրա համար չենք նշում։ Այո, բայց փաստորեն շատ կարևոր է նաև թե ինչպես է այդ տեքստերին ծանոթանում, այսինքն մենք ավելի փորձում ենք մասնագիտացնել նաև մեր ընթերցողին եւ ունկնդրին, որովհետեւ պետք է իսկապես եթե հատկապես գիտական աշխատանք ես կատարում, օգտվես ակադեմիական հրատարակություններից, եթե երեխաների համար ես գրքեր առնում, պետք է հաշվի առնես այս բոլոր հանգամանքները եւ բայց պետք է նաեւ այդ տեսակ գրքեր լինեն, որովհետեւ նոր հրատարակությունները հաճախ այս չափորոշիչներին չեն համապատասխանում, այո, գիտական ինստիտուտները հրատարակում են, վերահրատարակում են նույն Հովհաննես Թումանյանի օրինակ ժողովածուի հատորները Իսահակյանի ուրեմն լիակատար ժողովածուն, բայց ամեն դեպքում դրանք լայն հանրությանը կարծես թե հասանելի չեն լինում եւ ուսուցիչը կամ ծնողը աշակերտի համար գիրք ընտրելիս գնում է գնի էժան ավելի գինը, որը ենթադրում է, որ ոչ այդքան մեծ աշխատանք է կատարվել, խմբագրակազմ եւ այլն չի ձևավորվել, առանձին ինչ-որ մի անհատ է արել, որը գուցե այդ հեղինակի այսպես մասնագետը չէ, այս դեպքում հարցեր են առաջանում, ամեն դեպքում կազմողներին, հրատարակիչներին կրկին նաև հորդորենք, որպեսզի ավելի բարեխղճորեն մոտենան այս աշխատանքին, հատկապես մեր հիանալի դասականների ստեղծագործությունների մատուցմանը։ Ընթերցողը իր ազդեցությունն ունի, ինչու ընթերցողը օրինակ հավանում է, չէ, որևէ թարգմանչից սկսում է նա թարգմանած գրքերը ձեռք բերել, այն մյուսին չի հավանում, սկսում է չառնել։ Հավանում է հեղինակին, սկսում է գիրքը ձեռք բերել, չի հավանում, սկսում է ձեռք չբերել։ Այդ կերպ ընթերցողը պետք է վարվի նաև հրատարակչությունների հետ։ Բծախնդիր լինի ընթերցողը։ Այո, բծախնդիր լինի եւ չառաջնորդվի գնով միայն։ Այո, եւ շատ կարեւոր է գիրքը վերցնելիս տեսնել, որ հրատարակչություններ հրատարակել, որտեղ Հայաստանում բարեբախտաբար գնալով արդեն ձևավորվում են լավ հրատարակչական խմբեր, որոնք դասականների հրատարակության պարագայում նույնպես այդ նույն բծախնդրությունը դրսևորում են։ Սովորենք տարբերակել գրքերը, սովորենք ճիշտ ընտրել, որտեվ այս ասպարեզում հավատացեք իսկապես մանրուքներ չկան։